Հայաստանի երիտասարդ գործատուների միություն։ Երիտասարդական այս կազմակերպությունն այն հարթակն է, որտեղ բիզնես սկսելու ցանկություն ունեցող յուրաքանչյուր երիտասարդ կարող է ինքնադրսևորվել և ստանալ այն աջակցությունը, որը պետք կգա բիզնեսի ճիշտ կառավարման համար։ Հիմնական գործոնը մենք երեք շերտերով ենք աշխատում, այսինքն նրանք, ովքեր ցանկանում են դառնալ ձեռներեց, նրանց նրբություններն ենք մատուցում, այսպես ասած, ձեռներեցության, նրանք, ովքեր արդեն սկսել են, աջակցում ենք ճիշտ ծրագրեր իրականացնել և ճիշտ ռազմավարություն մշակել իրենց բիզնեսը առաջ տանելու համար։ Իսկ նրանք, ովքեր արդեն կայացած կամ գործող բիզնեսներ են, նրանց համար արդեն համագործակցություններ են գտնում և փոխշահավետ, նույնիսկ դեպքեր են լինում, որ փոխշահավետ համագործակցություն և կազմակերպություններ են ստեղծվում համատեղ ուժերով։ 2015 թվականի սեպտեմբերից սկսած ամեն ամիս Հայաստանի երիտասարդ գործատուների միությունն իրականացնում է բիզնես հանդիպում թեյի շուրջ ձևաչափով հանդիպումներ երիտասարդների հետ։ Հանդիպումներին հյուր են լինում հայ կամ արտասահմանյան հայտնի հաջողակ բիզնեսմեններ, որոնք իրենց փորձով, խորհուրդներով և հաջողության գաղտնիքներով կիսվում են երիտասարդների հետ։ Ձեռքբերումները կարելի ամենամեծը նշել երիտասարդների մեջ վստահության մեծացումը, վստահությունը դեպի բիզնես սկսելու, ձեռներեցությամբ զբաղվելու, որովհետև մեր մոտ, երիտասարդների մոտ կարծես թե մի փոքր վախի մթնոլորտը շատ մեծ է և վախը շատ մեծ է, և մենք փորձում ենք մեր հանդիպում սեմինարներով ասել, որ ամեն ինչ այդքան էլ վատ չէ, բերել վառ օրինակներ, որոնք Հայաստանում իրոք զարգացել են, զրոյից սկսել են որևէ բիզնես և աճել են, այսօր կարելի ասել հսկայական կազմակերպություններ են։ Այդ հանդիպումները իրենց կարելի ասել ոգևորում են, ոգեշնչում են և նրանք ավելի ապագայի հանդեպ և ձեռներեցության հանդեպ ավելի անվախ են մոտենում։ 2014 թվականին կազմակերպության ջանքերով ստեղծվել է նաև Արցախի երիտասարդ գործատուների միությունը, իսկ հաջորդ տարի նախատեսվում է հիմնել մասնաճյուղ Շիրակի և Լոռու մարզերում։ Մեր գերխնդիրներից մեկը նաև, որպեսզի պետական աջակցությունը ներթափանցվի և հասանելի դառնա հնարավորինս գործարանների հնարավորին լայն շրջանակներին, քանի որ պետական աջակցությունը ենթադրում է պարտավորություններ։ Միությունը նպատակ ունի նպաստել ՀՀ տնտեսության զարգացմանը, խորացնել Հայաստան-Սփյուռք գործարար կապերը, աջակցել հայրենական արտադրողին արտադրական ծավալների մեծացման և միջազգային նոր շուկաներ դուրս գալու համար։ Հայաստանի Հանրապետության կառավարության և մեր կառավարությունը մեր երկրի տնտեսական զարգացման նպատակով կարևորագույն շեշտադրում է կատարել գիտելիքային տնտեսության զարգացման և ինովացիոն քաղաքականության իրականացման, մշակման և իրականացման գործընթացը։ Յուրաքանչյուր 6 ամիսը մեկ անգամ տարբեր երկրներում անցկացվում է երիտասարդ գործատուների ֆորում, իսկ հաջորդ տարի Հայաստանի երիտասարդ գործատուների միության ջանքերով ֆորումներից մեկը տեղի կունենա Երևանում։